Ադրբեջանական երգ նվագում է Հայաստանի վաստակավոր արտիստ Կամո Սեյրանյանը, կատարում են Սպիտակցի Հայկոն ու Ազերի Նասիբը։ Այս կադրերը YouTube ինտերնետային կայքում առաջացրել է մեծ աղմուկ։ Հայ ու ադրբեջանցի երգիչները մի սեղանի շուրջ ադրբեջանական մուղամների ուղեկցությամբ համացանցում Սպիտակցի Հայկոյի հասցեին ուղված հայ հոյանքների հսկայական տեղատարափ է։ Սպիտակցի Հայկոյի ես երգերը ոչ մի ֆորմատով չեմ ուզում քննարկել։ Նա ինքն էլ մենակ երգի նույնը ինչ որ ադրբեջանցու հետ է երգում։ Իմ համար ինչ տարբերություն, օրիգինալ ադրբեջանցու հետ է երգում, թե ասենք իր անկել ուրիշ ռաբիզի։ Իրեն հարգող մարդը Սպիտակցի Հայկոյի որևէ կատարում չի լսի։ Դիրիժոր Հակոբյանի տեսակետն է։ Հրաժարվում է տեսնել ու լսել, թե ինչ են երգել ու երգում Սպիտակցի Հայկոն ու Ազերի Նասիբը։ Դրանք իրենց մեջ պարունակում են տարրեր, որոնք հատուկ են նամազին, հասկանում եք, այդ կլկլոցները, այդ մուղամները, այդ ոճաբանությունը, դրանք մոլայի աղոթքի ոճաբանություն է։ Երբ որ մարդը իրան վերագրում է մոլայի աղոթքի ոճաբանությունով երգեր, աղոթքի, դրանք նամազի դետալներ են։ Ինքը դառնում է ոչ պաշտոնական հաղորդակից այդ նամազին։ Կտրած գլուխներով գնդակ էին խաղում, երգում, ուրախանում, մանան բաշկա գեջ բերեմ, հել բերեմ, մանան կաֆա գեջ բերեմ, ճիշտ նույն երգերը երգելով, որ այսօր լսում ենք այդ մեծ հաճույքով։ Երգչուհի Գոգան ուզում էր չիմանային, բայց Հայաստանում բոլորն իմացան, Գոգան տիրացել է թուրքերի երգացանկին։ Գոգայի չիմանայի երգին հաջորդեց Աննա Արմենակյանի Ջանիմ Ջիգյարը, հիմա արդեն երգչուհիները հայերին գցեցին կրակի մեջ ու հեռացան Միացյալ Նահանգներ, չնայած Գոգային ու Արմենակյանին փոխարինողներ որքան ուզեք։ Եթե ասենք Արման Հովհաննիսյանը կարա, Նունե Եսայանը կարող է լինել վաստակավոր արտիստ, ինչքան վաստակավոր արտիստ կա իրան հարգող, պետք է կոչումները հետ տա։ Հերիք է փողին գերի լինենք։ Հերիք է։ Մի քիչ մտածենք նրա մասին, որ մենք լինենք արժանապատիվ ու հայ։ Ամոթ է։ Եվս մեկ երկու համեմատություն 2006 թվական երգում է Ադրբեջանի վաստակավոր արտիստ Ռեքսանեն, 2010-ին հենց այդ երգը թարգմանում ու կատարում է Թաթուլ Ավոյանը։ «2012-ի գլուխգործոցը ադրբեջանական հիթը հայկական տաքսիներում ու ռեստորաններում մատուցում են Ռաբիզի Թագուհի, Նանան ու ադրբեջանական երգերի սիրահար Սպիտակցի Հայկոն։ Ես տար իմացա, որ Արմենչիկն ու Նանան ստացել են տարվա լավագույն երգիչ երգչուհիներ, արդեն չասեմ հուսահատություն, մտածում ես լավ, եթե այսքան ասում ենք, դա վերջը իրանք ասած ավելի լավ տեղ է հասնում իրանց համար, էլի, բա որ մենք այս մասին չարտահայտվեինք ու լուռ հարմարվեինք ինչ կկատարվեր մեր ազգի հետ։ Եթե մարդիկ, որոնք զբաղվում են մշակույթով, նրանք մի քիչ իրենց ձեռները մաքուր լինեին, նրանք այդ բանը չէին թույլ տա։ Հանուն փողին թույլ տվեցին եւ հերոստակայաններ մտնեն։ Լավ համերգները ցավոք լինում են փոքր աուդիտորիաներում, փոքր դահլիճներում։ Արթուր Իսպիրյանին հանդիսատեսը դեռ չի մոռացել, բայց նա հիթային երգիչներից չէ։ Պատճառը հայտնի է, չի ցանկանում հետևել գործընկերների օրինակին ու շուկան ողողել կարմիր կանաչ կոշիկների մասին երգերով։ Այն խավը, որը վճարունակ է եւ վճարում է այդ երաժշտության համար, այդ խավը շատ մեծ է այսօր։ Ինչու եք թարգմանում եւ երգում թուրք-արաբական երգեր, երբ այդ հարցը տալիս են երգիչներին, նրանք սովորաբար արդարանում են, ասելով, որ դա շուկայի ավելի ճիշտ հասարակության պահանջն է, սակայն չի բացառվում, որ մի օր հասարակությունը պահանջի, որ հենց այդ երգիչները մերկանան եւ վազեն Երևանի փողոցներով։ Փողը մութ տեղում լույս է տալիս հայտնի խոսքը մեր երգիչներից շատերի համար դարձել է կարգախոս։ Ազդարարը փորձեց զրուցել թուրք-ադրբեջանական երգեր կատարող հայ երգիչների հետ, սակայն պարզվեց Ռաբիզի աստղերը չափազանց զբաղված են եւ ժամանակ չունեն զրուցել լրատվական ծրագրերի հետ։ Հավանաբար թարգմանում էին հերթական երգը, ուստի զարմանալի չէ, որ Հայաստանում միայն էստրադա երգողներին կարելի է հաշվել մատների վրա, ու մեկ էլ տեսար մի օր որևէ միջազգային բեմահարթակում հայկական դրոշի ներքո հնչի ադրբեջանական երգ, մերոնց մատուցմամբ։
Նիկոլայ Մելիքյան, Հակոբ Ազատյան, Արտակ Ներսիսյան, Ազդարար։